Parev tesirele hayne nagitsner, aysorva zegutus bidilla ampopuma at nüterum masin vor khosetsa, antial uto in amusnerum tatski. Himnagan nütus gvera perver askin, hayrenikin, lezvi masin, hay joğurtin, mer bahançadirutyan, bedagan utyan, hayeren lezvi hartserun, tıbrotsneru meç, askasirutyun yev hayeren lezvi makur tastyarakçutyan masin, yev համահայկական pedagogutyan ու պաշտպանության մասին։ Ուրեմն սկսիմ հայրենադիրություն։ Համ աստադիրություն, ինչ կնշանակի։ Հայերս կսեն 8000 տարի է հաստատված ենք ադ հողադարածքի վրա։ Աբացուցներ կան, ուստի դեր պիտի դառնանք մեր բաբենական փնորանին։ Պատմության տարաշրջաններեն պիտի չանցնին, բայց մեր հայրենիքը ասպադագության և ասեմ փանակցության և արևդուրի միջոց եղած է, Սասանյեններու, Բարթևներու, հռոմեացիներու, հույներու, բյուզանդացիներու, արաբներու, մոնղոլներու, թաթարներու, օսմանցիներու, թուրքերու, ռուսերու, բարսիկներու եւ ներգայիս թուրքերու, ազերներու եւ Հայաստանի միջև։ Հիմնական հարցը սաց է, ներգա վարչագարկը հայրենադիրություն գնե, եզրակացությունս ոչ է, ասկադիրություն գնե, եզրակացությունս ոչ է, երկու կաթողիկոսները, զինվորականները, մտավորականները, ժողովուրդը սավոր հրաժարին, ազ վարչագարկին և չրին։ Ուրեմն իրականության մեջ անօրինական է ազ վարչագայքի քոյությունը, որովհետև ասկադիրություն չներ, հայրենադիրություն չներ, լեզվադիրություն չներ, գրոնադիրություն չներ, ինչ կնե իր պաշտոնը պահելու համար Հայաստանը պզիկ-պզիկ Ադրբեջանին գանցն է, այսօր վաղանագանցն է Թուրքիո։ Մենք ցեղասպանված ժողովուրդ ենք Թուրքիո և Ազերիի կողմէ։ Մենք ունինք համահայկական պահանջադիրություն հողային, տրամական, մշակութային և այլն։ Աս ներկա վարչագարկը գամ նախորդ 31-33 դարվա ընթացքին որևէ պահանջադրություններին ոչ, ուստի վերանգախացումեն իվեր 1991-ին իվեր եղող վարչագարկերը ապաստկային վարմունք ցույց տվի։ Երբ Հայաստանի ժողովուրդը պիտի արթնա, որ դեր կանգնի իր բաբենական հողին, լեզվին, ժողովրդին, երկու անգամ Ղարաբաղի պատերազմ եղավ, գործունեցինք ավելի քան 30,000 բնակչություն, անոնց մեկ 20, մոտավորապես 15,000 երիտասարդներ էին, այսինքն հայ սերունդ մզողվեցավ ծրախոսներու խոսքերու վրա։ Բեջյաս իրականությունը խոստվանի,
խորհրդարանին ելերը Բաբայանը, Բաբոյանը ինչ է գսել նախորդները հանցավորեն։ Լավ, նախորդները եթե սղալերին, թու որ բաշտոնի եկած ես, մեջ է չտկես, ջստես, ուղես և ուղի ճանապարհով առաջեր տար։ Ինչու նույն ընթացքը կշարնակես, այլապես թունալ հանցավորես։ Ինչու համար Ղարաբաղը բարբել պիտի դային, չեր բարբվեր, եթե Փաշինյանը չսեր, Ղարաբաղը Ադրբեջանի հողադարածք է։ Քանի անգամ ասած է, հայմը, որ համոզված հայրենասեր ազգացերը նման փանգս է, ոչ։ Ան որ իր բաբենական հողը չի պաշտպաներ, ժողովրդին դեր չի գանկնիր, իրավունք չունի վարչապետ կամ նախագահ լարու պետք է հեռանա։ Այս է մեկ մասը իմ ամփոփումից։ Հայ ժողովրդի Հայաստանի մեջ մտավորականները անդարբեր դարձեր են, անարյուն էակների արարածների վերածված են։ Եթե մեկը չուզեր իր սխալ ըրած բաշտոնեն հերանալու, պետք է հերացվի։ Հերացվելու միջոցներ թուք ավելի լավ գիտեք, քան թե ես։ Խոսիմ հիմա պետականության մասին։ Ժողովուրդ մը պետություն կստեղծե, կհաստատի օրենքներ, այդ օրենքների ու համապատասխան կառույցներ, նախարարություններ և այլն, որպեսզի ժողովուրդը հարկե այդ օրենքը, որպեսզի կարենա պարգավաճի, մշակույթը ստեղծե և փառվող ապրիլ իր հողադարածքին վրա։ Այս է պետականությունը։ Ներկայիս պետականություն ունի Հայաստանի մեջ, անվանական է, քորձնական չէ, որովհետև հաստատված օրենքները չեն հարկվիր։ Եվ որ օրենքը չես հարկեր, նկատողություն կստանաս, եթե ադալ չհարկես, կպատճվիս, դուքանք, կամ կալանավորում, բայց ներկայիս կալանավոր են անոնք, որ վարչակարգի հակառակ խոսի, և ոչ թե անոնք, որ օրենքները ոտնագող են։ Հայաստան դարձած է գիսա ավատապետական։ Ավատապետական կնշանակե ամբողջ քյուղը, քաղաքը գծարայի մեկ անձի և անոր նշանակած անձերուն։ Գիսա ավատապետական է, ոչ թե ժողովրդավարական։ Անոնք որ գսեն ժողովրդավար, թող հերադեցի լին իմ հետս հարցազրույցուն ունենան և բանավիճինք։ Հա, խոսքի որոշ ազատություն կա, սևական գերբով, քիչ մավիլի խորանա, սինը չսկսիս մեծ սխալներ ցույց տալ, և երգրի հպատակես, կգալանա որ ենք եսի, պանդերում մեջ կացեք, նայցեք, քանի հոգիներ կան։ Ուրեմն բեդությունը պիտի ծարայի ժողովրդին, և ոչ թե ժողովրդը պիտի ծարայի բեդության։ Ներկայիս ժողովուրդը կծարայի բեդության։ Գիտեք, այդ 4 տարվա մեջ քանի միլիարդ դոլար Հայաստանի պետական բարձքը ավելացած է, 3.5 միլիարդ դոլար։ Այդ ամսավճարները, տրամաշնորները, որ կդրվին, բարձքի առնված են, որոնց ստոգոցը պիտի տաք։ Թուք, Հայաստանի քաղաքացիները, 11.5 միլիարդ դոլար բարձք ունի Հայաստանը։ Ով պիտի դա,
Ոչ միայն գումարը, դոգոսը։ Քանիմը 100 միլիոնի չափ դոգոս է դարեկան։ Ասպաները բիդի ուսումնասիրեք, Հայաստանի հարուստությունը ուր է, մդայինը սեղդակործականը մեկ, երկրորդը հանքարդյունաբերական, որու դրված է հանքարդյունաբերականը, օդարներուց ախած են գաշարկով, դամ արժեթուղթերու մեկ մասը նախկին նախարար, մարզբետ, քաղաքաբետ, իրենց ասկականը, իրենց կպատկանի դարբեր գեղց անուններու դակ։ Այդպես հրաց եմ, որ չիգարենա հասկացվի, թե որուն կպատկանի։ Հայաստանի ժողովուրդը պիտի արթնա իր իրավունքները բանչե պետությունեն։ Եվ ոչ թե լսե իրենց գցե դնդեցական աճը 9% է, այսօր աճը 15% է, լավ աճը 10%-ով չահույթ ունիս, մարդկերը դինչու գավելնան։ Սուդը սուդի վրա հավաքված, խաբեությունը խաբեության վրա հավաքված, և ժողովուրդը կքնանա։ Ներգա վարչագարկը, սկից պահամենս ոգևորված ենք, որ Սարգսյանի գաշարագրության անարդարության սպանություներ շրջանը պիտի անցնի նոր արմադական համագարկային փոփոխություն պիտի լա։ Երկիրը պիտի դառնա ազգայնական և հարստությունը երկրին պիտի բաժնվի ժողովրդին։ Եղավադի խոստումներ, խոստումներ են ետքը մեծամտություն, բորոդոխոսություն, այն աստիճանի, որ գսե Հայաստանը աշրջանի ամենամարդունակ բանակը ունի և պաշտպանության նախարարը սա, եթե մեկը մեր վրա հարձակի, ավելի հողեր պիտի գրավենք։ Նման նախատասություն։ Ինչ պատահեցավ, Փաշինյանը գնացավ ոչ մի թիզ Ադրբեջանին, վերջը Արցախ գնացավ Ղարաբաղը Հայաստանի վերջ, Մինսկի խումբը արհամարհեց, չուզեց հանդիպիլ և եղավ պատերազմ։ Այսինքն փոքր երկիր ինչպես կարհամարհե Եվրոպական երկիրներ և Միացյալ Նահանգները, Մինսկի խումբ պատոնք էին։ Հոնգե սկսավ Հայաստանի ավելի Ղարաբաղի և Ադրբեջանի պատերազմը։ Ադոր համար Մինսկի խումբը չմչամտեց։ Ժողովրդին կխապեն։ Սեն եվրոպացիները բան մջրին մեզի չպաշտպանեցին, քեզի չեն պաշտպանել, երբ որ դու իրենց գարհամարհես, մարդու դեղ չես տներ։ Ընողով է Փաշինյանը, պատերազմը գործունեցուց, նոյեմբեր 10-ի ադ հայտարարությունը ստորագրեց, գարձեց Պերանացի խոստումներ ադտված էր, պատերազմի այդ օրը, այսինքն վերջին օրը, նոյեմբեր 9-ին, բանակներ ուր որ հասած են հոմբիտ կենային, ինքը սկսավ հետ քաշվի, հողեր դալ Ադրբեջանին։ Ադե, Հայաստանի մեջ գարուցմը չգա, որ բաճեց սխալ գործող Աբասկային վարչապետին։ Եթե Փաշինյանը հերացվեր նոյեմբեր 11-ին իր պաշտոնեն, Ղարաբաղը կմնար հայկական։ Կամ խորհրդարանի մեջ դեղդարը սպիրկի ներկայացուցիչներուն,
Երկու կնաչիրավ։ Ինքնակուլուխ, արհամարհող, մեծամիտ, գիսակրակետ, թիվակնակի դինը կապար չունեցող, անց մի եկած սարցած է Հայաստանի վարչապետ։ Ինչպես արտարացնեմ ես, հայերը Հայաստանը չափ քինականներ ունի, մտավորականներ ունի, ստեղծագործներ ունի, արվեստագետներ ունի, զարգացած մարդիկ ունի, բոլորը աս քբիականները փողոցեն եկած անփորձ երեխաներ են, ինքնահավան մեծամիտ ինքսինքնին գուզեն ցույց տալ, փեմերեն իր տալ խոսին, սածնին գեսնալ անիմաստ է, երբ որ աբա ցույցներում նայիս, սխալ է, ինեք զերեն գարտարացն է։ Խելամիտ մտավորականը իր սխալը ընդունի, ասենք սխալին նար չեն ընդունիր, կսեն մեղավորները նախկիններն են, նախկիններն են դված Ղարաբաղը բանին Ադրբեջանին։ Եթե նախկինները դված են, ինչու համար Միսկի խումբ ու գոյություն ուներ կամ ժողովներ գլար, բանակցություններ գլար, ինչու համար, եթե արդեն դրված է, վերջացեր հարցը։ Սուտ և խաբեություն, աս եղաված վարչահարքին գործունեությունը, վրան ավելցուր աբիգարություն և արդյունքը գտեսնեք, ներկա ինչ-որ գա, աս խոսքերով ավարտեմ, ցտեսություն, գտեսնենք հաջորդ անգամ։